Երեկոյան մեր մայրաքաղաքում Երևանում տեղի ունեցել դժբախտ պատահար Հարաբյան փողոցում ավտոբուսի պայթյունը տեղի ունեցել, որի արդյունքում մեր երկու քաղաքացիներ զոհվել են։ Ես մեր բոլորի անունից ուզում եմ ցավակցությունը հայտնել բոլորի հարազատներին եւ առողջություն մաղթել եւ շուտապույտ ապաքինում վիրավորներին։ Նոր խոսեցի մեր առողջապահության նախարարի հետ, Արմեն Մուրադյանի հետ, նա տեղեկացրեց, որ երկու երիտասարդների վիճակն էլ կայունանում է, երեք գիշերը, այսօր գիշերը արդեն առաջին երիտասարդի վիճակը կայուն էր, այսօր առավոտյան արդեն երկրորդի վիճակն էլ կայունանում, եւ բոլոր վիրավորները դրական դինամիկա կա։ Մենք կապի մեջ ենք նաեւ ուժային կառույցների հետ, համապատասխան աշխատանքների տարվում են եւ պարբերաբար, եթե անհրաժեշտություն լինի, մենք ձեզ կարող ենք ինֆորմացիա հաղորդել։ Երեկ երեկոյան եւ այսօր գիշերը նաեւ լարված ա եղել ադրբեջանական Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում։ Ադրբեջանը նենգորեն խախտելով նաեւ իր կողմից նաեւ Մոսկվայում բանավոր պայմանավորվածությունը կրակիչ իրականացման հրետանու գրեթե բոլոր միջոցներով ռմբակոծել է եւ այնտեղ էլ ունենք երկու զոհ։ Ուզում եմ բոլորի սեանունից ցավակցել մեր զոհերի ընտանիքներին եւ հարազատներին։ Զրուցել եմ վարչապետ Արայիկ Հարությունյանի եւ ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի հետ, այս պահին Լեռնային Ղարաբաղի ինքնապաշտպանական ուժերը բանակը դիարժեքորեն դիրապետում են իրավիճակին, հարաբերական անդոր է տիրում։ Այս հարցի վերաբերյալը, եթե կլինեն նորություններ, մենք ազգային ժողովի նախագահությունը պարբերաբար կարող ենք ձեզ ինֆորմացիա հաղորդել։ Շնորհակալություն, պարոն Շարմազանով, դուք Հալաբյանի ավտոբուսի պայթյունի վերաբերյալ օգտագործեցիք դժբախտ պատահար հասկացությունը, ես չգիտեմ դուք ինչ տեղեկատվության եք տիրապետում, ես ուղղակի մեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել, որ դեպքից անցել է ավելի քան 12 ժամ և մտահոգված եմ, որ մինչև այժմ իրավապահ մարմինները ոչ մի պաշտոնական վարկած առաջ չեն քաշել և մարդկանց տեղեկատվություն չեն տվել։ Ես ուզում եմ պետական մարմինների ուշադրությունը հրավիրել պաշտոնական տեղեկատվության վստահելիության աստիճանի պրոբլեմի վրա։ Այսօր մարդիկ ավելի շատ տեղեկատվություն ստանում են սոցիալական ցանցերի գրառումներից, նոր 3-4 ժամ հետո պաշտոնական մարմինները հետևից հաստատելով գալիս են, սա վերաբերվում է նաև շարունակվող պատերազմի հետ կապված դրվակներին, և ես ուղղակի ցանկացա այս կապակցությամբ իմ մտահոգությունը հայտնել։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, ձեր մտահոգությունը հասկանալի է, բայց դժբախտ պատահար չէ, դժբախտություն։ Երկրորդը, 3.5 գիշերվա ընթացքում պաշտոնական մարմինները, ուժային կառույցները և ոստիկանապետը և քնչական կոմիտեի ղեկավարը և գլխավոր դատախազը բոլորը այնտեղ են եղել, բոլորը ուղիղ և օպերատիվ կերպով տեղեկացրել են ինֆորմացիա, այս պահին էլ շարունակվում են աշխատանքները, սա շատ նուրբ հարց է, և զրուցել եմ նաև ուժային կառույցների պատասխանատուների հետ, երբ որ կլինի ամբողջական ինֆորմացիա և կլինի հստակություն, մենք ձեզ կտեղեկացնենք։ Ինչ վերաբերում է շփման գծերի հետ կապված, ասեցի, զրուցել եմ Արցախի և վարչապետի և ազգային ժողովի նախագահի հետ, այս պահին հարաբերական անդոր է։ Տիկին Զորաբյան, համեցեք։